Մեր արտադրամասը ստեղծվել է 15 թվականին։ Երկար տարիներ Մոսկվայում էի աշխատում, հետո որոշեցի գալ Հայաստան և իրականացնել այն, ինչ որ ես սիրում եմ, ստեղծել արտադրություն, որը պետք է իմը լիներ։ Ուրախ եմ, որ այդ ամեն ինչը ստացվեց։ Նոր շուկա մտնելը մի քիչ բարդ երևույթ է։ Մենք մտանք շուկա, բայց մի քիչ պրոբլեմը նրանում էր, որ շուկայում առկա էին չինական և թուրքական ավելի անվորակ, կարող եմ ասել, արտադրանք, որը որ խփում էր մեր գնային պոլիտիկային, մերը մի քիչ թանկ էր, բայց որակով էր։ Եթե այս ֆորս մաժորը չլներ, այս վիրուսը չլներ, այս արտադրամասը Հայաստանի լրիվ, ասենք, մի ամսական պահանջը ունակ էր կատարելու ու լցնելու շուկան։ Մենք 15-ից, եթե մեզ մի քիչ էլ նեղենք, 15-16 հազար հատ կարող ենք օրեկան արտադրել։ Մեքենան, որը 5 տարի առաջ ձեռք ենք բերել, կիսա ավտոմատ է, դրա համար շատ աշխատողներ պետք չի, ունենք 2 աշխատող, լիովին իրանց վրա դրված այդ պարտավորությունները կատարում են։ Տղաները, ես շատ շնորհակալ եմ իմ աշխատողներից, որ հասկանալով այդ ամեն ինչը, պետք է աշխատենք, պետք լինի գիշերն եք աշխատենք։ Մասկաների ոչ մի բան Հայաստանում արտադրություն չկա այդ մատերիալներից, մենք բոլորը դրսից ենք բերում։ Այդ կոմից կախվածություն ունենք, բայց այն, որ ունենք արտադրություն, ինչ ասեմ, այս փաստա ու նոր չի, 5 տարիա մենք այս արտադրում ենք, ով որ շուկային մասնակցում է Հայաստանի, մեծ մասը գիտի։ Բացի դիմակներից արտադրում ենք նաև բախիլներ, որը օգտագործվում է հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, բասեիններում, սպորտային համալիրներում։ Կա հեռանկարներ, ավելի մեծացնել, ավելի շատացնել անվանումները, բայց այսօր այս ֆորս մաժորը աստվածտա շուտ անցնի, հետո մտածենք դրա մասին։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այն օրն է եկել, որ ես կարող եմ օգնել մեր ժողովրդին, գոնե ինչ-որ մի փոքր մասով, որ այս ամեն ինչը մենք շուտ հաղթահարենք։